Սկսենք նրանից, որ հայ ժողովուրդը իրոք ունի 5000-ամյա պատմություն, սա ավելորդ չեմ համարում նշել եւ շատ տեղին է նշել, որովհետեւ հայերի որպես էթնոսի եւ հայոց պետականության առաջին հիշատակումը վերաբերվում է մեր թվարկությունից առաջ 27-26-րդ դարերին, այսինքն որպեսզի մարդիկ պատկերացնեն 2800-2700 թվականներին։ Մարդկության գիտակցական պատմությունը, նման մի արտահայտություն կա պատմաբանների մոտ, մարդկության գիտակցական պատմությունը այն սկիզբն է, որտեղից սեպագրերը եւ այլ աղբյուրները սկսում են խոսել ռազմաքաղաքական իրադարձությունների մասին։ Այսինքն որքան մարդկության պատմությունն է, գիտակցված պատմությունը կամ գիտակցական, ինչպես ասացիք, այնքան էլ հայ ժողովրդի պատմությունը։ Գործնականում այո, որպեսզի հիմա պատկերացնենք, մարդկության քաղաքական բնորաններն են Միջագետքը եւ Եգիպտոսը, Նեղոսի հովիտը եւ Եփրատ ու Տիգրիս գետերի հովիտները։ Որպեսզի պատկերացնենք առաջին տիրակալները, որոնցից է սկսվում է մարդկության ռազմաքաղաքական պատմությունը, հիշատակվում են մոտավորապես մեր թվարկությունից առաջ 3000-2900 թվականներին։ Հայ ժողովրդի առաջին հիշատակումը վերաբերվում է մեր թվարկությունից առաջ 2800-2700 թվականներին։ Գործնականում մոտ